պատգամավոր Աննա Կարապետյանն է նշել, որ կրկին Apple-ից ծանոթություն է ստացել նույնակի։ Գիտեք ինչն է վատ, որ ընտրություններից առաջ հունիսի 18-ին, եթե չեմ սխալվում, ես մի հարցազրույց տվեցի Սաթիկ Սեյրանյանի մոտ, որտեղ բառացիորեն ասել եմ հետևյալը, որ Նիկոլ Փաշինյանը հետևում է ոչ միայն ընդդիմադիր գործիչներին, այլ նաև իր թիմակիցներին։ Հիմա էլի հեսա կսկսեն հարցեր, իսկ կոնկրետ ում, իսկ դուք արել եք, իսկ ինչի չեք հանրայնացնում։ Հիմա ասում եմ, իր թիմակիցներին, պատգամավորներին, նախարարներին, դատախազներին, դատավորներին, բոլորին, այս մարդը վախում է, հասկանում եք, վախում է, իշխանությունը կորցնելուց, վախում է իշխանությունը կորցնելուց եւ դրա պատճառով հետևում է բոլորին, չի վստահում ոչ մեկին։ Գիտեք, հիմա եթե ես ասեմ, որ Նիկոլ Փաշինյանի ցուցումով հետևում են X նախարարին, ում անունը տվեցիք այդ Վահագն Խաչատրյանի։ Հիմա ասեք, իսկ դուք փաստերուն եք, իսկ ինչի չեք, իսկ դուք եք արել։ Ժողովուրդ, հետո իշխանությունն է կվերկենա, մի հատ ճակերտավոր ուսապարկ, մի հատ ստատուս կգրի, կասի Էլի անպատասխանատու հայտարարություն, տեղեկություն ունեք հայտնեք, դատախազությունը կկանչի, կասի եկեք ցուցմունք տվեք, ցուցմունքն էլ եթե տանք, կասեն նման բան չի եղել ու կեղծ ցուցմունքի համար մեզ մեղադրանք կառաջարկեն, կտանեն, կդատեն։ Այս ամեն ինչը պետքա բացահայտվի եւ սա չի կարա հնարավոր չի թաքցնել։ Հասկանում եք, անհնարին է թաքցնել։ Այս իշխանությունները, հանցագործությունները փաստագրել են ուղիղ եթերներում։ Վերցնում ես այս 3 տարվա եթերները, ձեր արխիվները վերցնում ենք, սաղ ցմա դատապարտվելու են։ Ու այսօր խոսել նրա մասին, որ գիտեք, տեղեկություն ունեք, հայտնեք իրավապահ։ Հայտնում ես, ասում ես, բան չի եղել, քեզ էլ հանում են սուտասան։ Բայց ես ձեզ ասում եմ, օրը կգա, ես իմ մասով եմ ասում, ազգային անվտանգության ծառայության աշխատողները աշխատել են, աշխատում են եւ աշխատելու են։ Այդ թղթերն էլ որ վերացնեն, մեկ այդ տղեկը պահում են մի տեղ թղթերը, հետո հանելու են ասեն հեսա, որտեղ այդ տղեկն են զզվում սրանցից։ Իդեպ այդ պապկաների մասին հիշում եք, Փաշինյանը ցավով ասում էր, որ պապկաներ չկան, անհետացել են աղացից։ Ի վերջո ինչ պապկաների մասին է խոսքը։ Իր անցյալի պապկաներն էին, առհասարակ պետության անվտանգությանն առնչվող պապկաներ էին։ Ինչի մասին է խոսքը։ Տեսեք, եկեք այդ հարցին էլ ձեզ մասնագիտական պատասխանը։ Ազգային անվտանգության ծառայությունում ամենօրյա ռեժիմով ստացվում է բազմաթիվ տեղեկատվություն, որը ձևակերպվում է տեղեկանքներով։ Ինչ որ մի հատվածը դառնում է քրեական գործի նյութեր, ինչ որ մի հատվածը դառնում է վերլուծական նյութեր, ինչ որ մի հատվածը ուղղակի նյութալինով, որը պետք չի։ Այդ նյութերը համաձայն գործող հրամանների ունեն պահպանման ժամկետներ։ Մեկը ունի 3 տարի պահպանման ժամկետ, մեկը ունի 5 տարի պահպանման ժամկետ, մեկը ունի 10 տարի պահպանման ժամկետ, կան նյութեր, որոնք պահպանվում են անժամկետ։ Եվ համաձայն հրամանի 3 տարի լրանալուց 3 տարվա նյութերն են ոչնչացնում, 5 տարվա լրանալուց 5 տարվա նյութերն են ոչնչացնում, իսկ այդ անժամկետ պահվողները ինչ որ մի փուլում, ասենք եթե լինում է օրինակ 30-ական թվերի նյութեր կա, ստեղծվում է մի հատ հանձնաժողով, հանձնաժողովը ուսումնասիրում է, որը պետք է արխիվից հանել գաղտնազերծել եւ հրապարակել որպես պատմական փաստ արվում է, որը անպիտանա ոչնչացվում է, որտեղ պատկերացնում եք ազգային անվտանգության ծառայության շենքը պատկերացնում եք, դրա տակը 3 հարկ է, որ ասում են KGB-ի պատվալ մարդիկ են նստած, մարդիկ պատվալում նստած չեն, մարդիկ առաջի հարգում են, այդ պատվալում, այդ արխիվներն են, որ մտնում ես, կորում ես։ Հիմա ինչն էր անհետացել։ Հիմա տեսեք, այն ինչ որ անհետացել էր, ինչից անհանգստացած էր, դա ես եմ զեկուցել, ասել եմ, որ կան փաստաթղթեր, որոնք ոչնչացված են։
որի մասին պետք չէ բարձրաձայնել։ Եթե ԱԱԾ պետի հետ խոսում ես, պետք չի 5 րոպե հետո մտնել լայվ ինչ որ մի բան ասել, հասկանում եք։ Այս մարդը իմ հետ խոսում էր, մեկ էլ ասում էր մի րոպե շուռ էր գալիս, մոքեն սխվում էր, ասում էր հարգելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ ասեմ, սիրում եմ ձեզ ու մի հատ բան էր ասում, որը մազերը բիզբիզ էր կանգնում, չէր կարա մտնեիր անջատեիր, հետո բացատրինք, ասինք մի արա այընկեր, մի արա, այդ լայվերը մի արա, չի կարելի, պետական գաղտնիք կա, բան կա, վերջը, դրանից հետո ստեղծվեց հանձնաժողով և այն նյութերը, որոնք ոչնչացվել էին, գրեթե 90% և ավել վերականգնվել են, որտև ես որ ասում եմ, այդ նյութերը ինչքան էլ ոչնչացվել են, բայց կան մարդիկ կենդանի, որոնք ապրել են, այս համակարգչի վրա այդ տեղեկանքը գրել են, այս տեղեկանքները ինչ-որ ֆայլով պատգա, որպես շաբլոն, որպես սա հնարավոր է եղել վերականգնել, որովհետև ԱԱԾ-ում փաստաթուղթը գրանցվում է, համար ունի, բովանդակություն այսինքն դա պանիկայից հետո դուք վերականգնել եք։ Այո, վերականգնել եմ, տալ եմ ցույց եմ տվել, ասել եմ նայի, որ ոչ մի բան չկա։ Ինչ կա էտա։ Պարոն Վանեցյան, անդրադառնանք այսօրվա լսումների թեմային դելիմիտացիային եւ դեմարկացիային, բաղներ պետք է հանդիպում տեղ ունենա Պուտին, Ալիև, Փաշինյան, նախ կհստակեցնեք պատիվունելի դիրքորոշումը այս հարցում, այս փուլում, որքանով է նպատակահարմար սկսել դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացը։ Տեսեք, դելիմիտացիա, դեմարկացիա ասվածը լայն հասկացություն է։ Եթե մեկ մարդ լինի, որը կասի առանց պատճառաբանության, որ որևէ երկրին, այդ թվում Հայաստանի Հանրապետությանը պետք չի դելիմիտացիա, դեմարկացիա, դա համարեք, որ անգրագետ մարդ։ Պետությունը պետք է ունենա սահմաններ։ Բայց շատ հիմա կարևոր հարցեր կան։ Նիկոլ Փաշինյանի ամենամեծ սխալը եւ այս իշխանությունների ամենամեծ սխալը։ Ինքը ասում է, որ մենք միլիմետրի ճշգրտությամբ գիտենք Հայաստանի Հանրապետության սահմանները։ Ժողովուրդ, չի կարա այս երկրում որևէ մեկը իմանա Հայաստանի Հանրապետության սահմանները ճշգրտված։ Ես դες դա ասում եմ էլի ոչ թե որպես քաղաքական գործիչ, որպես պատգամավոր, այլ ասում եմ մարդ, ով անվտանգության ոլորտի մասնագետ է, մարդ, ով սահմանապահ զորքերի ղեկավարն է եղել։ Չկա Հայաստանի Հանրապետությունը չունի 100% միլիմետրի ճշգրտությամբ սահմանների նկարագիր։ Այ ամենավտանգավորը դա է, որ մենք կարող ենք ենթադրել, որ Նիկոլ Փաշինյանը արդեն իսկ ինքը արել է այդ դելիմիտացիան, նախ դելիմիտացիան եկեք մի հատ մեր հանրության համար եւ առհասարակ բոլորի համար բացենք ինչ է նշանակում դելիմիտացիա, դեմարկացիա, այդ բարդ խոսքերը։ Դելիմիտացիան, գիտեք ինչ է, դելիմիտացիան ստեղծում է միջպետական հանձնաժողով, որը այսօր ունենք օրինակ Վրաստանի հետ, որը մինչև այսօր չի ճշտել Հայաստան-Վրաստան սահմանները։ Դելիմիտացիան նստում են մարդիկ, մասնագետներ ու սկսում են քննարկել, թե սահմանները ոնց պետք է անցնեն։ Այսինքն սեղանի վրա աշխատանքը, փաստաթղթերով աշխատանքը դա դելիմիտացիան է։ Դելիմիտացիայի փուլի ավարտից հետո անցնում են դեմարկացիայի փուլին։ Դեմարկացիան, այսինքն հողի վրա, գետնի վրա աշխատանքն է, որ սկսում են սահմանները գծել, դնել սահմանային կետերը, սահմանապահ ուղեկալները եւ այլն եւ այլն։ Հիմա դելիմիտացիա, դեմարկացիա այո պետք է արվի, բայց դելիմիտացիա, դեմարկացիա պետք է ստեղծվի հանձնաժողով եւ առանց նախապայմանի, առանց հիմք դնելու, ասելով, որ խորհրդային միության քարտեզն է։ Խորհրդային միության ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետությունը, սովետական Հայաստանը ունեցել է պետական սահման մենակ Իրանի եւ Թուրքիայի հետ։ Ադրբեջանի եւ Վրաստանի հետ մենք ունեցել ենք վարչական սահմաններ։ Իսկ վարչական սահմանները դա պետական սահմաններից էականորեն տարբերվում են, որովհետեւ օրինակ կոմունիստական կուսակցության ենթադրենք 40 ամյակի պատվին տեղի ունեցող միջոցառումների ժամանակ ադրբեջանական կողմի կոլխոզի նախագահ մի հատ հատված ասում է այ այս տալիս ենք մեր բարեկամ կողքի կոլխոզին որպես
չգիտեմ ինչ։ Էն էլ ասում է մեր հայ մի կոլխոզի նախագահ էլ տալիս է Ադրբեջանին։ Ու պատմականորեն դա ինչ որ մի ձևավորվել է։ Հիմա դա ինչ եղավ։ Սա եղավ որ պետական սահմանը, սա պետական սահման չի։ Դրանից բացի ամենակարևորը մեր պետական սահմանը ճակերտավոր Ադրբեջանի հետ գծվել է դա մի հատ բառ կա, չէ՞ որ միշտ ասում են պաթոսով ասում են սահմանը գծվել է արունով։ Բայց դա պաթոսով բառ չի, դա իրականություն է։ Տասնյակ հազարավոր զոհեր, տասնյակ հազարավոր նահատակված տղաներ 90-ական թվերից սկսած։ Այդքան զրկանքներ, այդքան դժվարություններ եւ այդ սահմանը իրականում գծվել է արունով։ Եվ մի գրչի հարվածով մի մարդ ով եկել, չգիտեմ ոնց դարձել է այս փուլում Հայաստանի Հանրապետության ղեկավար, ստորագրում է եւ տալիս է այդ սահմանները։ Պատերազմ ունեցող, պատերազմի արդյունքում ձևավորված սահմանը, ոչ թե դու պետք է նայես ինչ որ խորհրդային միության սահմանով, վարչական սահմանով, բնագծերով էլ պետք է նայես։ Հիմա տեսեք, ինչի հիման վրա է ինքը։ Տեսեք, ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, ես եմ հրաման տվել Սյունիքում զորքերը հետ քաշելու։ Դու գլուխը պատով ես տվել, դու ով ես որ տենց հրաման տաս։ Ես որ ազգային անվտանգության ծառայությունից առաջի անգամ ձերբակալվել էի, դուրս եկա, ինձ ասեցին, եթե չեմ սխալվում, հենց ազատություններ, ասեց, իսկ դուք ինչ կանեիք, չէիք ստորագրի Նիկոլ Փաշինյանի փոխարեն լինեիք, ասեցի ոչ, բայց Ստեփանակերտն էր վտանգված, ասեցի ոչինչ, թող Ստեփանակերտն է տար, Քելբաջարն ու Լաչինը պահեր, ու մի աղմուկ սկսեց, Վանեցյանը ասել է Ստեփանակերտը տար, Քելբաջարը Լաչինը պահեր, էլի եմ ասում, պետք չէր ոչ մի բան ստորագրել, պետք էր գնահատել իրավիճակը, պաշտոնական տվյալներով 25,000-ից ավել զորք ունեինք Արցախի տարածքում, հետ քաշել դիրքավորվել Քելբաջարի եւ Լաչինի տարածքում, ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, որ այսօր չունենք, ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը եւ ես վստահեցնում եմ Ադրբեջանն ու Թուրքիան իրենց բայրակտարներով ու եսին ինչերով չէին կարողանալու գրավել ոչ Լաչինը, ոչ Քելբաջարը ու հետագայում փորձել պաշտպանել նաև իհարկե պաշտպանել մեր Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտը, բայց որևէ թուղթ չստորագրել եւ պայքարել մեր երկրի համար, մեր անկախության համար, մեր ինքնիշխանության համար։ Այս մարդիկ չեն կարողանում գնահատեն իրավիճակը, չեն կարողանում ստանալ տեղեկատվություն, վերլուծել եւ որոշումներ կայացնել։ Այս մարդիկ կայացնում են պարոն Վանեցյան, Արևմուտք, Եվրոպա եւ 15-ից տեսեք։ Եվ իդեպ իրեն հարող շրջանակները նորից բուժում են պատերազմի մասին, ինքն էլ ակնարկում է, եթե հիշում եք, նաև նախընտրական շրջանում էր ասում, եթե չտանք խաղ ճանապարհով, տալու ենք վկռվով։ Տեսեք, հունիսի 20-ին ցավոք սրտի մեր հանրության մոտ 660,000 քաղաքացիներ հավատացին Նիկոլ Փաշինյանի եւ ձայն տվեցին իրեն։ Գիտեք ինչի համար, մի նպատակով։ Մտածում էին, որ դա ինչ եղել է, պատերազմ չի լինի։ Հիմա իրանք էլ իշխանությունները մեզ եւ Հայաստան Դաշինքի մեր գործընկերին ներկայացնում են որպես ռևանշիստական ուժեր եւ ասում են պատերազմ են նրանք ուզում։ Եվ հանրության մի մեծ հատված ցավոք սրտի հավատաց այս իշխանությունների եւ ձայն տվեց իրենց ակնկալելով խաղաղություն, պատերազմի ավարտ։ Բայց մենք տեսանք, որ այս ամենից հետո պատերազմը փաստացի չի կանգնել, պատերազմից հետո ունենք բազմաթիվ զոհեր, պատերազմից հետո առաջի փուլում ունեցանք 62 գերեվարված անձ, դրանից հետո ունեցանք էլի գերիներ, այս 2 օր առաջ տեղեկացանք, որ ունենք
առնվազն 32 գերի ու չի կանգնում պատերազմը։ Ինձ մի փակ հարցումների արդյունքներ ցույց տվեցին, որ իրականացվել է Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում շատ լուրջ կազմակերպության կողմից, որտեղ հանրությունը ընտրություններից հետո էականորեն փոշմանել է մեծ մասը 50%-ից ավել Նիկոլ Փաշինյանին ձայն տված քաղաքացիները փոշմանել են, որ ձայն են տվել Նիկոլ Փաշինյանին, որովհետև մինչև ընտրություններ նա ուրիշ բաներ խոսք տալի, ընտրություններից հետո մենք ունենք այլ փաստ, այլ իրավություն։ Տեսեք, նա ուզած չուզած մեկնաբանում ենք իրան, բայց պետք է ասենք, ինքը խոսում է ինչ-որ բաներից, բայց չի խոսում, որ ամենամեծ սպառնալիքը պաշտոնական տվյալներով 100,000 մարդ արտագաղթել է մեր երկրից։ 2021 40,000 քաղաքացիություն է ուզել 2 ամսում Ռուսաստանի։ Դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Երեք խոսում ասում է ես պարզեցի, որ Սյունիքի 6 գյուղերում 250 ընտանիք կա։ Այդ տղա գոնե այվախ 250 ընտանիք կար։ Հիմա սրանք էլ են գնալու։ Ինչ եք անում, հայաթափում եք։ Վերջում Երևանն է մնալու, ինքն էլ կանգնելու ասի, բա հələ ասֆալտի որակը նայեք։ Թող ասֆալտը գլխիդ կպնի, թող ասֆալտ չլինի, բայց նորմալ երկիր լինի։ Պարոն Վանեցյան, Ժողովուրդ, շնորհակալություն։ Շուտ եք, որ եթե շուտով գնալու այս իշխանությունը մի րոպե։ Անդրանիկ Քոչարյանը ասել էր մեծացրություն, որ դուք իր հետ խոսակցության ժամանակ Եկեք ես այդ մարդու Լավ, դուք ասում եք այս իշխանությունը գնալու է շուտով։ Ռոբերտ Քոչարյանը մինչ այդ շաբաթներ կամ կարճ ամիսներ էր ակնարկել։ Ինչ ինֆորմացիայի հիման վրա դուք Տեսեք, այս իշխանությունը հոգեվարքի մեջ է, հավատացեք։ Բայց եկած օրվա Տեսեք, ոչ, իշխանությունը հոգեվարքի մեջ է։ Իշխանությունը չի կարողանալու մնալ։ Բայց սա ժամկետները ինչի մասին խոսում են, կախված է նրանից, թե հանրությունը մեզ աջակցելու է այդ հարցում, թե ոչ։ Տեսեք, այսօր մենք փողոցում ունենք հասարակական, քաղաքական գործիչների կողմից կազմակերպված մի շարժում, որը իմ շատ մեծ ուրախությանը թափ է հավաքում եւ ես ուզում եմ առիթ օգտագործել եւ կոչ անել բոլորին անպայման մասնակցել այդ շարժմանը։ Բայց նաեւ այդ շարժման կազմակերպիչներին ուզում եմ խնդրեմ, որպեսզի նրանք հստակ պահանջներ ներկայացնեն, ոչ թե մենակ թուղթը հրապարակելը։ Հիմա ինքը կասի որևէ փաստաթուղթ չկա, ես իմ շրջապատում մի տերմին եմ օգտագործում, հիմա հանրայնացնեմ, թող սկսեն հիմա դրա շուրջ խոսալ։ Ես մի հատ մասնագիտություն եմ ձեռք բերել, ցավոք սրտի, որի անունը Նիկոլագետ է։ Ես որպես Նիկոլագետ ձեզ ասում եմ, այս մարդը վախեցած նստած սպասում է իր վճռին, իր ճակատագրի ինչա լինելու։ Հիմա եթե մենք իր հետ մտնենք պոլեմիկայի մեջ, դիսկուրսի մեջ, ասենք դու ինչ փաստաթուղթ ես հրապարակելու, նրան ոչ մեկ չկա այս երկրում մի մարդ, ով կարա այս դիսկուրսում հաղթի։ Կասի չունեմ փաստաթուղթ, հետո կասի ունեմ փաստաթուղթ, հետո կասի ես տենց չի ասել, կսենց էի ասել, անենց էի ասել, ու ոչ մեկ չի կարալու բան անի։ Փաստաթուղթը, այո, շատ կարևոր է, բայց ինքը հիմա ասել է, որևէ փաստաթուղթ չկա, բայց այն դեպքում, որ ասում է իմ համար արդեն Ռուսաստանի գլխավոր շտաբն այդ փաստաթուղթը առաջարկել, իմ համար ընդունելի է, բայց ասում փաստաթուղթ չկա։ Ասում չկա, հետո ասում նախապայման չկա, որ պետք է մի պահանջ լինի։ Վեշերը թավակի թող գնա երկիրը փրկենք, երկիրը փրկվի։ Պատերազմի ընթացքում նախկին 3 նախագահները, վարչապետները, պաշտպանության նախարարները, արտգործ նախարարները, ԱԱԾ ղեկավարները, բոլորը պետական, քաղաքական գործիչներ ասացին այնգե արի ստեղծենք, չգիտեմ, պաշտպանության կոմիտե, արի օգնենք, երկիրը խելքի բերենք, կարգի հրավիրենք, ինչ արեց, ոչ մի բան հրաժարվեց,
արգելեց բոլոր մարդկանց մասնակցել պաշտպանությանը։ Մի Դրսի խոսքով շարժումը թափ կհավաքի եւ Ես- վճիռը ներսում կայացվի թե դրսում իր հեռանալու վճիռը կայացվի ներսում թե եւ դուրս։ պետք է Բայց եւ կգնա Մի րոպե ներսում են որոշել որ ինքը պիտի գնա թե դրսում։ ես ուզում եմ որ որոշեն ներսում։ Ես ամեն ինչ անելու եմ որ որոշեն ներսում։ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան երկիր է եւ Հայաստանի Հանրապետությունը ունի անկախություն, որը բացարձակ արժեք է մեր բոլորիս համար։ Շնորհակալություն։ Պաշտ ասեցի դու։ Այդ ամուսներն ու շփոթները։ Ինչ է որ տարի Դուք իր ուղերձը լսելու եք դեռ